Փարաջը զարգելեթե օրտեր մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները ձեզ հետ եմ ես Բորիս Մուրադին այսօր ես զրուցել եմ ռազմական վերլուծաբան Վան Համբարձումյանի հետ պարոն Համբարձումյան շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու մենք ձեզ հետ նախկինում եւս քննարկումներ ունեցել ենք բայց հիմա ինչ որ իմաստով խորհրդանշական է նաեւ քննարկում պատերազմի 1 տարին է այս օրերին Արցախի դեմ լայնածավալ ագրեսիան ընթանում էր հիմա շատ կարևոր է հասկանալ մեր սխալները Միջև կանցնենք այս պահին մենք ինչ ենք անում, ադրբեջանցիներն ինչ են անում։ Պատերազմի օրերին խնդրում առանձնացրեք պատերազմի օրերին արված մի քանի ամենակարևորագույն առանցքային սխալները, որոնք հայկական կողմում տեղի են ունեցել, խնդրեմ։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Տեսեք, ես կցանկանայի առանձնացնել ինչ պատերազմ սխալներ, որոնք հանգեցրին պատերազմին, եւ շատ կարևոր պատերազմի ժամանակ ինչ անթույլատրելի իմ կարծիքով սև էջերն են եղել պատերազմի ժամանակ, որոնք օրինակին շատ են մտատանջում Ես կարծում եմ դրանց մասին պետք է բարձրաձայնել։ Հիմա ինչ վերաբերում պատերազմի բուն մարտական գործողությունների ժամանակ տեղի ունեցած որոշ անհասկանալի դրվագներ, այսինքն դրվագներ շատ են, որոնք ընդհանրապես ոչ առողջ դատողության տրամաբանության մեջ են տեղավորվում, ոչ ռազմագիտության մեջ են տեղավորվում։ Տեսեք, կարող եմ բերեցի մի բան։ Այդ օրերին երբ բոլորս տեսել ենք Ադրբեջանի պաշտպանության նախարարության կայքը YouTube-յան իրենց ալիքում, տարածումը հենց գալիս են մի զորամաս վերցնում, մտնում են մանրամասն լավ նկարանում էին այդ զորամասը հատկապես պահեստները սպառազինության տեղադրում էր YouTube-յան կայքում, որ Ջաբրայիլում նույն պատմությունը, Ֆիզուլիում նույն, այսինքն որտեղ առաջ են գալիս, նույն պատմությունը։ Զոր մետաքրիր են կներեք, պարոն Համբարձումյան, մի տեսանյութից ես հիշում եմ, կարծեմ, բան ջրականի զորամասներ, ես գոնե հաշվեցի 20-ից ավելի տանկ, բեմպեներ այդ ՀՄՄ մեքենաները։ Շատ ճիշտ։ Եվ այդ բեռնատար անձնակազմ փոխադրող կամազներ ամենանոր բերվածը երևի տեխնիկա որոշում մոտ մի 70-80 տեխնիկա, որոնք թանկարժեք տեխնիկաներ են։ Դրանք ո՞նց է լինում, որ զորքը դուրս է եկել ու դրանք մնացել են։ Տեսեք, շատ կարևոր բան ասեցիք։ Ես ինքս ապշել եմ, որտեվ նորություն հիմա մարից կգանք անհասկանալի բացարձակապես ռազմագիտությանը մեջ որ ասում չի տեղավորվում առողջ դատողության մեջ տեսեք սկսենք ամենափոքրից գանք այդ կարևորներին հասնենք հիմա տեսեք որ ասում եկել չէ ընդ որում տեսեք բոլոր ուղղությունները նույն սցենարն է եղել եթե օրինակ Ջաբրայիլում լիներ լավ այստեղ սենց ստացվեց ինչ որ հանգամանքները պատերազմը բարտիրավիճակը ինտենսիվ մարտական գործողություններ են խոճապավ հասկանանք լավ Ֆիզուլիում նույն պատմությունը, Հադրութում նույն պատմությունը, որտեղ գալիս են զորամասն վերցնում, մտնում են, գիտեք, այդ զորամասում նայում ես պահեստները լրիվ ինչքան ահռելի քանակությամբ սպառազինություն, լավ տեղավորած արկղերով, որոնք անցում դառան ադրբեջանցիական սեփականություն։ Այդ օրերին մի հատ անեկդոտ էր ադրբեջանցիություն տարածվել, ադրբեջանցիական զինված ուժերին ամենամատչելի կները սպառազինությունը մատակարարում Հայաստանի Հանրապետություն։ Ոնց անեկդոտ, որ 90-ականներին մենք ենք պատմում Ադրբեջանի մասին, Վազգեն Սարգսյանն էր Գիտեք, ես այսպես մի հետաքրքիր բան ասեմ, միջև այս պատերազմը սկսել է 44 օրյա։ Ես հետազոտություններ եմ անցկացնում, ուզում եի հասկանամ պատճառը, ոնց է որ հայ կողմը հաղթեց, ադրբեջանական կողմը պարտեց։ Գիտեք, այդ հիմա օբյեկտիվ։ Գիտեք, այդ պարտության հիմքում ինչներ են կած։ Ադրբեջանական կողմը ստրատեգիկ ճիշտ չէր կարող նահանջել։ Այդ սպառազինիկ զինտեխնիկա, սպառազինություն, հիմնական մարտական տանկեր, ռեակտիվ համազարգային կայանքներ, փողայինները ցախ թողում էին փախնում։ Հայկական կողմը այս զենքը վերցնում է, զենքով կռում ադրբեջանական կողմի հետ, թե հայկական կողմը զենք չուներ։ Ադրբեջանական կողմը արդեն այդ պատերազմի օրերին սկսել էր Ուկրաինայից սպառազինություն ձեռք բերել, Բելարուսիայից սպառազինություն են ձեռք բերում, արդեն նրանք զինվում էին։ Հայկական կողմը չուներ այդ հնարավորությունները, այսինքն դե պատկերացնում երկրաշարժ տեսած խեղճ Հայաստան, սոված վերջը պատկերացնում չի, հոսանք չկար Երևանում։ Ինչ սպառազինություն ձեռք, հայկական կողմը կռվում էր ադրբեջանական թողած սպառազինությամբ։ Ճակատագրի Հեգին Անկասեմ ինչ ասեմ, լրիվ փոխվեց։ Նույն ղեկավարությունը ծրած Կաբուլ Ֆազելչիբեին ու Այազ Մուտալիբովն էին, որ էֆեկտիվ չեն կարող ղեկավարել պատերազմը պարտվում էին, սա նույնը շրջվեց հայլի նման հայկական կողմի վրա։ Հայկական կողմը արեց նույն սխալները, հիմա տեսեք։ Պահեստներում երբ որ բացում էին ադրբեջանցի զինծառայողները մտնում էին պահեստ հարյուրավոր ամեն զորամաս բազմաթիվ պահեստներ են։ Ես խոսում եմ մի զորամասի մի պահեստի մասին։ Դա թիվը բազմապատկեր, այսինքն ամեն զորամաս ունի շատ պահեստներ ու շատ զորամասեր են վերցրել։ Մտնում են ադրբեջանցի զինծառայողները արկղերով շարած մի քանի տոննային ընտանիքի անդամները, որոնք ընդհանրապես ռազմագիտության հետ կապ չունեն, նայում են ասում, այսքան զենք որ ունեն, ո՞նց է չեն կռվում հայկական կողմը։ Պրիմիտիվ քաղաքացիական մարդն է ասում։
Արկերի վրա դաջածա ինդեքս 9K333 9K333 դա վերբան է 9K333 վերբա աշխարհի ամենագեշ ժամանակակից բազարկան է բինասոց ինտերակետնի կոմպլեքս Ուսուցան ժողովրդական խոսքով ասած իգլայի ամենանորացված տարբերակը ամենավերջի տարբերակը արտաքուց ինքը իգլայի չէ տարբերվում վերբան բացուցին ու բանն է բայց 1000 անգամ ավելի ժամանակակից ու ավելի մահաբեր զենք օդը փակելու համար Դրանով հնարավոր էր անթաչներ խփել նաև շատ տիպեր հնարավոր էր չեմ ասեմ ոչ բոլոր որովհետև ասենք շանութաչ թրջո տեսա բան վերբան երկու ինֆրակարմիր կանալն մի հատ ուլտրամանուշակագույն իսկ տաքության վրա է վերբան գնում տաքության փոխոցում по тепловому излучению цели ասենք անթաչ թրջող սարքը որ էլեկտրաշարժիչ ունի մինիմալ բան ունի էլի դա ማለት արևը կորպուսը տաքացրեց չէ ամեն ինչ չէ բայց շատ անթաչ թրջող սարքի հնարավոր էր ավիացիայի դեմ պայքարել բավական էֆեկտիվ ու ասենք մահաբեր մինչև 3500 մետր բարձրացում մահաբեր զենք է իմացեք 10 մետր մինչև 3500 մետրի վրա ինչ ինքնաթերացից բանը ուսասան դաշնության այդ որ վերբայի մեջ մի հատ ունիկալ նոու-խաու է դրած երկու ինֆրակարմիր կանալ է դրած մի հատ ուլտրամանուշակագույն որ մաքսիմալ էֆեկտիվ կեղծ թիրախների ֆոնի մաքսիմալ էֆեկտիվ թիրախոց է գեր ժամանակակից բայց ընդ որում մի քանի ասում արգղեր որ շարած են 9K129 արգղի վրա ինդեքս հենց հիմա մենք կարանք մտնենք այդ վիդեոները գտնենք երբ որ պայստը նկարում արգղի վրա դաջածա 9K129 դա բանն է կարնետ այն է 9K126 կարնետ է Հայաստանի զինված ուժեր ամենահզոր հակատանկային կառավարող հրթիռային համակարգը որ 5500 մետր վրա թիրախոցում է Այսինքն այդ նայեք ստեղ մարդիկ զրատանկային տեխնիկայով առաջ են գալիս, այստեղ պայեսները թողած, ահռելի ժամանակակից սպառազինություն։ Այնտեղ կար կորտ տիպի խոշոտրամաչափի գնդացիները, որ կոչվում է 657 կորտ, որից ադրբեջանություն չուներ, բանը դեշեկայի ուտիոսի ամենաժամանակակից տարբերակն է կորտը 12-7 մմ կալիբր 12-108 մմ Կավրովսկի оружейники դիկտիրովցի Դրանից ադրբեջանություն չունեին ունեն միակ զրատական տեխնիկայի վրա նրանից բայց ցամաքային զորքերում կորդերի չունեին ստացան նաև դրանք թափ-թազա արկղը բացաճը պլոմբը արկղի վրա կա մենք պատկերացնում ենք ինչ իմաց այսինքն թափ-թազա ստացան հայկական այդպես էլ չնստեմ թվարկեմ ամեն զորամասում քանի 100 մարդիկ նկարում են հարյուրավոր հրետանային արկղեր 122 մմ-անոց 152 մմ-անոց ժամանակ հրետանային արկղեր ռեակտիվ արկեր 122 մմ-անոց Սա այն դեպքում կներողություն ես հավելեմ որ օրինակ ես ունեմ ընկերներ որոնք առաջնագծում են եղել նաև հրետանային զորքերում ասում են որ ամեն արկը հաշվում են ամեն արկը կրակելուց հետո զանգում հարցում են քանի հատ մնաց երբ որ պայեսներում լիքտ են եղել դրանք շատ ճիշտ ասեցիք այդ կարևոր մի բան այդ պարտության հիմքում է տանկած մարդիկ տեսանյութը կա համացանցում հարյուրավոր արկեր շարած ընդ որում գիտեք ոնց է պայեսում շատ ծերից միջև վերև արկերը շարած հայկական կողմը բոլոր զորամասերում ունեն կարծես հասկացողություն օբյեկտ ամեն զինված ուժեր ամեն երկրում ունի տակտիկնա ստրատեգического отступления ամեն երկրում ամեն բոլոր զորամասերում կա օբյեկտնա մինա դա հատուկ ական է որը ստեղծված է միայն ինժեներական կառույցները որ իշխացնելու համար դա հետևակային հակահետևակային ականջի հակատանկային ականջի հատուկ ական է արկղի նման բան է դրած մեջը բավական մեծ քանությամբ պայթուցիկ նյութ որ ընդհանուր պայեսում կարող դետոնացիա առաջացնել հա ինքը կակրած ստեղծած ու ընդհանուր մանավանդ պայթյունը թե շենքի ներսում է լինում 100 անգամ լուժ է լինում երկու օրինակ օբյեկտն է նաև ծեսից ռադիոուправляемая որ ռադիո կապով է որ շասում եւ 10 կիլոմետրից դու կարաս ռադիո կապով որ գործի դնես երբ որ ինչի 10 կիլոմետր երբ որ քո զորքերն արդեն նահանջել են դա հաշվի առած այնտենց որ 10 կիլոմետրից եթե սկսես այդ պայթը պայթել դու արդեն նահանջած ես ասում եք կար տայմերով որ տայմերը դնես կան օրինակ ադրբեջանությունում sense բան կար նրանց մոտ հատուկ լավ բաներ կան ինքնաշեն էլի օբյեկտն է մինա բայց դաչիկ движение այդ բանը պատի վրա դնում են պատիզ մենք դերսը մարդ է մտնում մենք պատիզը տեսել բանը մեր բոլորի պատիզներում կա չէ մուտքեր որ մտնում ես բանը լույսը վառում է չէ այդ դաչիկ движение դրածա բայց սա ոչ թե լույսն է վառում այլ ինքնա պայթուցիկն է գործի դնում դաչիկ движение է կոչվում պայստում դնում ես ավելի խորամանկ բան է էլի ստան արածանից որ հակառակորդը մտնի ինքն էլ հետը ոչինչ անա էլի իմաստը այնա որ այդ ամբողջ անկարները դու ոչնչացնես քո զին պայզը որ հակառակորդը չստանա ինչու չի արվել բացատրություն այս չգիտեմ ինչ չի արվել այս էլ չգիտեմ փորձել եք նաև հասկանալ չգիտեմ զինվորականների հետ խոսելիս մարդիկ ովքեր եղել են գիտեք ոնց է ինչքան ում հետ որ խոսում ես ավելի շատ հարցեր են առաջանում քան հարցի պատասխան ես տանում
ու մեծ որ խոսում ես որ ասենք մութ կետերի վրա լույս գցես ավելի շատ այն ասում այլ ավելի մութ կետեր են բացվում ասենք հարցի պատասխան ասում եմ մի ուղղությամբ չի եղել եթե ես լիներ մի զորամասում լավ երկու զորամասում տարբեր ուղղություններով հասկացանք բոլոր տեղերը նույնն ա եղել սրատանկային տեխնիկա լավ նշեցիք հայկական կողմ պարտավորից ընդհանրապես ականա եթե չես կարող տեխնիկով նահանջես ականապատում են հակառակն լյուկը բացվում է ինքը պայթում է կամ դնում են ինքնաշեն պայթուցիկ տայմերով մի քանի բան դու նահանջվես ասենք 30 րոպե հետո չէ ինքը պայթում է բոյի կոմպլեկտով ամեն ինչ հիմա պատերազմը ավարտված է մի հատ հետաքրքիր դրվագի մասին կպատմեմ որ շատերը չգիտեն բայց ադրբեջանցիները այդ օրին գրեցին դրա մասին նաև լուսանկարներ հրապարակվեցին ուրեմն պատերազմի օրերին Իրաքի քրդական ինքնավարությունը որոշակի զենք զինամթերքի օգնություն է ուղարկել Հայաստան եւ որքանով ես իմ աղբյուրներով գիտեմ կառավարությունից քրդական իշխանությունները խնդրել էին որ հնարավորինս չբացահայտվի որ դա իրենց ուղարկած ռազմամթերքն է եւ ադրբեջանցիների հրապարակած կադրերում երևում է քրդական Քուրդիստանից եկած զենք զինամթերքը հակատանկային, հակահրետանային այդ միջոցները, բաները, ականներ եւ այդ բիրկեքն են ցույց տալիս, որտեղ հասկանալ որ դա քրդական ինչ որ պայեսներից են եկել եւ նաեւ այնտեղ մեծ հոդված իրենք պատրաստեցին։ Ըստ էության մենք համ զենք զինամթերքը թողեցինք, համ ասենք գաղտնիությամբ մեզ աջակցած որևէ մի կողմի, այսպես ժողովրդական խոսքով ասած վառեցին։ Շատ կարևոր է տակրի բան նշեցիք։ Շատ կարևոր։ Մինչև ձեր քանի հիշում, մինչև ձեր հարցին պատասխանելը։ Դες դուք ասեցիք, չէ՞, մենք վառեցինք Ես բայց sense տակրի բան ասեմ։ Այդ զորամասերում դուք գիտեք, յան ինչքան գաղտնի փաստաթղթեր, դե գիտեք, ամեն զորամասում կան հույժ գաղտնի եւ հույժ գաղտնի բանով, բիրկաներով, չէ՞։ Փաստաթղթեր, ասենք թղթապնակները, վրին գրած գաղտնի եւ հույժ գաղտնի։ Պատկերացնում եք, խոսքը հիմա կարևորագույն պետական գաղտնիքներ պարունակող փաստաթղթերի մասին։ Դուք գիտեք ինչքան քանի տոննա այդպես փաստաթղթ է անգել ադրբեջանցիական ձեռքը, գիտեք։ Ոչ ոք չի ոչնչացվել տոննաներով այդ փաստաթղթերը հայտնվել են այնտեղ գիտեք ոնց որ դες բացատրեմ պրիմիտիվ մի բան մտածում եմ ոնց միտքը ձևակերպեմ որ հանկարծ ավելորդ բան չասեմ բայց նույնիսկ գործակալներ որ աշխատում են ասենք հայկական կողմի հայկական հետախուզության համար չէ օրինակ ադրբեջանական այդ անուններն են շատ տվյալներ շատ մեղմ ասած շատ տվյալներ շատ կան երկակի գործակալներ, որոնք ապատայակատվություն էին տալի, չէ, բոլորի անունները, բոլորի ցանկը պատկերացնում եք, չէ, ասենք ես չեմ ուզում շատ խորանալ, բայց այդ ամբողջ փաստաթղթերը ու շատ էլի տարբեր փաստաթղթեր, որոնք մենակ հայկական կողմը իրականում մենակ Քրդստանը չի ներկայացել այդ անպատասխանատվության արդյունքում Հայաստանի շատ ռազմական դաշնակիցներ են տուժվել, շատ Ես չեմ կարա հիմա շատ չեմ ուզում խորանամ, բայց հավատացեք այդ անպատասխանատվությունը այնքան լուրջ ռազմավարական ընդհանրապես էս տարածաշրջանն է խառնել հայկական անպատասխան, որտեղ իրականում ցավ մենակ հայկական ադրբեջանական պատերազմը չի, այստեղ շատ հայկական կողմ օգնությունը շատ տարբեր տեղերից ստացել, չէ՞, այդ ամեն ինչը չեն կարծես କି ոչինչ, այսինքն ընդհանրապես ոչինչ բան չի արվել։ Դրա համար նստում ես մտածում, էլի լավ, մի քիչ շատ չի, մութ անկյունները ոնց ուզում ենք նայենք, ասում եմ ահռելի քանակությամբ հույժ գաղտնի փաստաթղթեր, որ հայտնվել են ադրբեջանցիական ռազմական հետախուզության ձեռք, արտաքին հետախուզության, հակահետախուզության, ռազմական հակահետախուզության ձեռքում, պատկերացնում եք։ Իհարկե դրանց համար զորամասի հրամանատարները պատասխանատվություն չպետք է կրեին։ Իհարկե պետք է կրեին։ Առաջինը պետք է նավը որ խորտակվում է, առաջինով է պատասխան տալ նավապետը, ճիշտ է, ամեն զորամասի պատասխանատունով է։ Զորամասի հրամանատարն է պատասխանատու ամեն ինչի համար։ Նույնիսկ նահանջի ժամանակ նա պարտավոր է այդ ամեն ինչը ասում կա դոկտրինա, հասկանում եք, տրամպրիմիտիվ բան է, նահանջելու ճիշտ դոկտրինա։ Այդ ամբողջ փաստաթղթերը պետք է կամ ոչնչացվեր կամ եթե այդ վտանգը տեսնում էին, բանը տարհանվեր։ Ես այստեղ ձեզ հետ համաձայնում եմ, ես ուզում եմ հետաքրքիր մտքի բերել, որ նահանջը եւս ռազմարվեստի մի մաս է եւ ինչպես դուք ասացիք նահանջը պետք է կազմակերպվի գրագետ, որպեսզի հակառակորդը դրանից շոկվի։ Մեր դեպքում ավելի շատ եղել է փախուստ, ոչ թե նահանջ։ Հա,
որովհետև եթե փախուս չլիներ, ապա իրենք այս բոլոր կանոնները հաշվի առնելով, չգիտեմ, պայսները կոչնչացնեին, զինտեխնիկան, որը չէին կարող պարկից հանել կոչնչացնեին եւ հնար փաստաթղթերը իրենց հետ կտանեին գոնե։ Ուրիշ գաղտնի։ Զրահատանկային տեխնիկա կա, հրանոթային եւ հրանոթային հիմնական մարտական տանկեր կան, որ այսօր հայկական դիրքերի դեմ են կանգնած։ Հայկական հիմնական մարտական տանկեր, որոնք կանգնած են, որոշ պետական համապատասխանատվության զինված ուժերի բանում են հաշվեկշռեն են անցել, որոնց էլ Ադրբեջանի զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներում անցել են ծառայության։ Պատկերացնում եք, ինչի՞ մաս հայկական զինտեխնիկան, այսօր կրվում է հայկական դեմ։ Դա փաստ է։ Զինտեխնիկա, որը չունեն, բանը 933 վեր, Մոտավոր հաշվարկ կարող է լինել, պարոն Ամբարձյան, թե ինչ չափի զենք զինամթերք ենք մենք տվել Ադրբեջանին, ինչ գումարների մասին է խոսքը։ Միլիարդավոր դոլարների թույլ կտամ շատ վստահ ասեմ, միլիարդավոր առանց մի վարքյան մտածել, միլիարդավոր դոլարներ, ես մի քանի կարծում տակի բանել կասեմ։ 933 վերբայն ունեն մեր Ռուսաստանի Դաշնությունը մենակ վաճառել է դեռ Հայաստանի Հանրապետության Ռուսաստանի, այսինքն փոխանցել է մենակ հայկական կողմ, ռուսական կողմն ունեն այս բզերկայից, ադրբեջանական կողմը։ Սա եւս խնդիր դաշնակից երկրի համար, որ Հայաստանի տված զենքը հայտնվել է Արցախ։ Սա կարևոր մի բան։ Այս քեզ ժամանակ ընդ որում Բերբան ինքը բավական լուրջ Ռուսաստանի Դաշնության ռազմավարությունաբերության ուժ գաղտնի տարեր է պարունակում եզրացիա Բերբան։ Օրինակ Իգլան, չէ, 938 Իգլան, չէ։ Իգլան ունի երկու ինֆրակարմիր կանալ։ Վերբայի մեջ նաև կա ուլտրամանուշակագույն կանալ։ Սա բավական լուրջ նոու-հաու է, հասկանում եք, կարևոր բան է ռազմավարություն։ Այս ամեն ինչ հայտնաբերեց նաև Թուրքիայցան ձեռքում այս տեխնոլոգիաները, որ Թուրքիայցանը իր ռազմավարությունաբերության մեջ դնել է ամեն ինչ ողջ տեխնոլոգիաները կիրառ եւ բացի դրանից այնտեղ շատ տարբեր նյուանսներ կան, որ Թուրքիայցանում ուսումնասիրելու են այնտեղ система госопознавания свойчужой, наземно радиозапросчик, շատ տարբեր Իսկ նաև հետո մենք երբ որ այս զենքից ունենանք, պատերազմում գուցե խնդիրներ ունենանք կիրառել, որտեղ իրանք էլ ունենան։ Եկեք ես ինձ մի բան ասեմ, երբ որ Աֆղանստանում sense դեպք կար, երբ որ նոր էին BMP-2 հիմնադեպակի մարտական մեքենաների ստացել խորհրդային զինված ուժերը օգտագործում են Աֆղանստանում դեպք եղավ, որ խորհրդային միության զինված ուժերը ստիպված էին նահանջել։ Դեպքի անձնակազմին, ուրիշ զասադա կազմակերպեցին մաճախետները, կալունավորչացրին, միջև հիմնական սովետական ուժերը կգային օգնության, ՑՌ-ի մասնագետները մաճախետների հետ գնում են ուսումնասիրելու BMP-ն կրակում է տարբեր տիպի զրահահար բրանիբոյնի պատրոններ, որը կծակի, որը ոնց է խոցում, տարբեր մատերիալներ ուսումնասիրում, զրահի բաներն ուսումնասիրում, եւ կարևոր մի դեր հիմնական մարտական BMP-ները նակլոննա բրանի ալաբավա քանի աստիճանի տակ է Երբ որ արդեն իրանք ստեղծեցին M2 A2 Bradley հետևակի մարտական մեքենաները, այնտեղ այդ ամեն ինչ հաշվի առավ, ոնց խոցեն ինչ արին, ու այնտեղ Bradley-ները զինված են M10 Bushmaster 25 մմ ավտոմատ հրանոթներով, նրանց համար այնց բանը ռազմամթերք ստեղծեցին, որ զրահախոցի։ Հիմա էսա կարևոր մի բան, հիմա տեսեք, Վերբան տեսան իրանց Ռուսաստանի Դաշնության ամենաժամանակակից զենքի իրանց ինչա ներկայացնում, գլխին կան, չէ։ Իրանց ուղղաթիռներով արդեն ես լսել եմ, որ նորագույն բանը էկրանը վխլապնի устройство են տեղադրելու, որ ավելի քիչ տեսանելի Վերբայի համար։ Պատկերացնում եք, չէ՞, արդեն լիքը ինչ կընտրեք, ես ասում շատ բանի քաշեց Հայաստանը։ Սա իրականություն է։ Հիմա եկեք խոսենք Իսկանդերի կիրառման կամ կիրառման նպատակահարմարության մասին։ Շատերը պատերազմից հետո շատ քննարկվեց, ինչու չի կիրառվել Իսկանդերը, հետո կադրեր հայտնվեցին, որ կիրառվել է, հետո պարզ դարձավ, որ կիրառվել է Շուշիի վրա։ Ընդհանուր Իսկանդերի կիրառման մասին հետո կմասնավորեցնենք որոշ խոսակցություններ։ Հիմա տեսեք, նախ այդ օպերացիա մարտական հրթիռային համակարգը Հայաստան կողմը նախ առաջ ինչի ոչ էֆեկտիվ կիրառեց, սկսենք այդտեղից, որտեղ Հայաստան չուներ հեռավոր հրետանային հետախուզություն։ Ադրբեջանցուն իր լորաները, լորան իսրայելական ու Իսկանդերի հակակշիռն է։ Լորա կոչվում է long range artillery կամ long range artillery missile կամ long range artillery։ Օպերացիա մարտական հրթիռային համակարգը ունի 400 կմ հեռավորություն։ Ուղղի ադրբեջանական կողմը բանը երբ կամուրջի լաչինի տեսել եք, չի ոնց է խոցել, դա բոլորն են երբ տեսել, ինչքան ճշգրիտ խփել են կամուրջին։ Խի կարեցան իրանք ճշգրիտ թիրախներին խփեն, այդ որը խփել են 400 կմ հեռավորությունից։ Արցակման կայանք, ի տարբերություն հայերի, որ տարել են սահմանին հիշում եք, են 972 Elbrus Skat բերերը, որ տարան
ես տենց հիմարություն իմ ամբողջ կյանքում ես չգիտեմ երևի մի 100 տարի ապրում ես ապուշություն հաստատ երբեք էլ չեմ տեսնի որովհետև ոչ մեկի ապուշություն չի օպերատիվ մարտավարական համակարգը տանեն տնեն սահմանին ընդ որում երկու արձակման կայանք հայկական կողմը որովհետև հետո խփում են սա ոչնչացնում երկու արձակման կայանք Цивицкая 72 սկադբերը սկադերը 300 կմ/հ-ն կողքը երկու հատ էլ Цивицкая 79.1.u բանա արձակման կայանքները որովհետև մարտավարական համակարգի դա կողք շարած խփում են սա ոչնչացնում Ադրբեջանական կողմ խե ասացի 400 կմ ցեղբեր իրանք իրանք թիկունքի բավական մեծ խորությունից են խփել որ իրանք օպերացիա մարտավարական համակարգը կրակի տակ չդնեն իսկ կրակիտ են աշխատել այդ էլ մի կողմ հայկական կողմը ճունի հրետանե հերավոր հրետանե հետախուզություն հայկական կողմը մի Цивицкая 720 Искандер M օպերացիա մարտավարական ընդ որում թե AIL-M օպերացիա մարտավարական համակարգին 500 կմ հեռահարության որովհետեւ դու այդ օպերացիա մարտավարական համակարգը ճիշտ օգտագործես դու պետք է կարողանա օգտագործումը այսա կարևոր մի բան միայն հակառակորդի ամենաստրատեգիական մեծ կարևորագույն թիրախների դեմ որոնք հիմնականում կնտում են հակառակորդի թիրախում տենց օբյեկտները ամեն երկիր մաքսիմալ իր սահմանից հետաքաշում իր խորքը որպեսզի կրակի տակ չմնի դու ստրատեգիական օբյեկտ ոչես տանի փողային հրետանու կրակի տակ տնես հայկական կողմը դա ինչ չուներ նայեք 500 կմ հեռավորություն չէ տվյալ օպերացիա մարտավարական համակարգը դու պետք է կարողանաս 500 կմ հակառակորդի խորության մեջ հայտնաբերես թիրախը ճշտես կոորդինատներ x y z շրատա դալգատա վսատա նատուրումնի մորյա պրիորիտետն է ճշտես որովհետև հիմա ինքը պահեստ է չէ կա մեջը հակառակորդի օրինակ հերահար փողային հրետանին է չէ 10 րոպե հետո հակառակորդը մեջից հանից անկառ ընդհանուր պատեր են դու պատի պատը ոչնչացնելու համար հերթի օպերացիա մարտավարական բալիստիկ հերթի չես կարող օգտագործել հաշվի մեջ այդ փամփուշտ չի որ լիքը ունենաս պետք է կարողանա ընդ որ ռեժիմը ռեալնվա վրեմն այսինքն դու պետք է ռեալ ժամանակում լայվ օնլայն ժամանակում դու պետք է պարզ տեսնես այդ պահին ինքը կարևոր պետք է խփել թե չէ մեծոտովյալները պետք է ճշտես 1000 հայկական կողմը դա մեծ չոր ադրբեջանական կողմն ունի իրենց արբանյակները պլյուս թուրքական արբանյակներ օգնում են իսրայելական արբանյակներ եւ Պակիստանի արբանյակները որպես հասկանանք ճաշկում արբանյակ Азерская арбаньяка, спутник Дневной оптической разведки Азерская, որ իրականում Spot-7 ֆրանսիական Spot-7 արբանյակն է, որ վաճառվել է ադրբեջանցիում։ Spot կոչվում է Satellite pour l'observation de la Terre, այսինքն մի օրվա մեջ 2 միլիոն քառակուսի նկարը անում է։ Պլյուս դրան ֆրանսիացիները Spot 6-ից երկու արբանյակ են ֆրանսիացիները բաստով որը Spot 7-ը վաճառեցին ադրբեջանցիում Spot 6-ը մնաց ֆրանսիային է բայց Spot 6-ի պայմանագիր ունեն որ Spot 6-ը ինչ նկարում է այն օբյեկտները որը չի մտնում Ֆրանսիայի ստրատեգիական հետաքրքրությունների մեջ բոլոր լուսանկարը տեղափոխտալիս են Ադրբեջանի Հանրապետությանը այսինքն ամեն մեկը մի օրվա մեջ 2 միլիոն քառակուսի կիլոմետր հետախուզություն անում պատկերացնում եք չէ լուսանկարում է Հայաստանը պատկերացնում եք ինչ նշանակում 2 միլիոն քառակուսի կիլոմետր 2 հատ 2 միլիոն ամեն արբանյակն 2 հատ 2 միլիոն պլյուս իրանց անընդհատ թրջող սարքերը միացնից կարևոր դրվակ ինչ չեմների եթե մոռանամ չասեմ հայտնի ոչ մեծարգո պարոն վարչապետն ասեց 42 միլիոն դոլարի մեջամետաղի ջարդոն են ձեռք բերել խոսք գնում էր 1.222 M ավտոբազա ես իրականում ձեր հարցին եմ պատասխանում բայց խորքից եմ գալի որ մաքսիմալ հիմա տեսեք բայց հնարավորինս հակիրճ մեզ երկար ժամանակ չի մնացել եւ մի հարցել ես լավ հիշում եք չէ Փաշինյանն ասեց 42 միլիոն դոլարի մետաղի ջարդոն խոսք գնում է 1.222 ավտոբազայեմ կոմպլեկս пассивной радиотехнической разведки пассив радиotехniկական հետախուզական միջոցների մասն էր գնում հայկական կողմը անտեր գցել իր զորամասերում ադրբեջանական կողմը ուներ դրա ուկրաինական էկվիվալենտը որը կոչվում է Կալչուգա M Կալչուգա-ը հայտնաբերում էր Հայաստանի ողջ հակաօդային պաշտպանության դիրքերը այդ նշանացուցում էր տալի իրենց օպերացիա մարտական հրթիռային եւ ընդհանրապես հրթիռային զորքերին կրակ էին բացում ամբողջ հակաօդային այդքան արագ հակաօդային պաշտպանություն Հայաստանի ջնջխեցին հաշվառ ժամերում ամբողջ հակաօդային պաշտպանություն ջնջխած էր այս դրա համար որովհետեւ Հայաստանում համարեցին մետաղի ջարդոն Փաշինյանն ասաց չի կրակում հա իրոք չի կրակում բայց պատկերացնում էսա եւ Կակացիան անձրա երկիր աղեկավարում ինքը ընդհանրապես սենց է լինում Այնտեղ բայց այդ զենքը ընդհանրապես կրակելու համար է չէ այդ զենքը ավտոբազային է հա չպետք է կրակել բայց մեծարգո պարոն վարչապետն ասում ես չգիտեմ այդ ինչ ես հիշում եմ բեմից ասեց ես չգիտեմ այդ ինչ չի կրակվում ինքը չի կրակում ինքը ռադիո ճառգայթներն է հայտնաբերում օթային վերջերիա եւ վերգետնյա
Ադրբեջանական կողմը հայտնաբերում էր Հայաստանի ողջ կապի զորքերը, հրամանատարշտաբային մեքենաները։ Խփում էին հրամանատարշտաբային մեքենա, ոչ չհասնում։ Կապից զրկ հայաստանական զորքերի մոտ այդտեն կապը խափանվեց։ Վերջ մի հատ հրամանատարշտաբային մեքենա որ խփեն, հավատացեք, շատ լուրջ կապի խնդրեմ առաջանում։ Լավ, Իսկանդերը ինչքանով արդյունավետ կիրառեց։ Զերո։ Ես նաև սա ինչու եմ ասում, որովհետև կան մամուլում կան հրապարակումներ, համացանցում ավելի շուտ հրամանատարներ, մարդիկ, որոնք գուցե տեղյակ են, այդ նրբություն են ասում, որ օրինակ միջև Շուշի հասնել եղել է ադրբեջանական մեծ կուտակում, գուցե մի քանի 100 կամ 1000-ի հասնող զինված ուժերի կուտակում պատրաստում են ինչ-որ նոր գրոհի եւ գլխավոր շտաբից խնդրել են թույլ տալ, որպեսզի հենց այդ կուտակմանը հարվածել, Փաշինյանը ասել է, որ աշխարհը մեզ չի ների, դա կնմանվի ցեղասպանության։ Դուք լսել եք այս վարքը։ Ես լսել եմ ու գիտեմ, որ այն մարդիկ ովքեր հայտնաբերել ես իրանցից եմ լսել, ով որ հետախուզություն են անցկացրել հայտնաբերել դիրքերը եւ տվել նշանացություն։ Ես այդ մարդկանց եմ լսել, որ կար կուտակում, որոնց կարելի էր կասետային մարտակախիկով հարվածել եւ Շուշի ընկնելը առնվազն կետաձգվեր կամ շատ լուրջ խնդիրներ կունենային Շուշի վերցնելու հետ, ու ինչքան որ ես վեր եմ լուծում, չի բացառում, որ հատուկ ջոկատայիններ լինեին, որտեղ մեծ կարևոր մի դրվագ կա։ Մի բան ասովորական մոտորած։ Շուշի միշտ լծվել են առաջի օրերին եւ հետագայում հատուկ ջոկատայիններ։ Տեսեք, sense կարևոր մի բան կա։ Մի բան ասովորական մոտորաձգային զինծառայող, մի բան հատուկ ջոկատայինները լուրջ Շուշի ժամանակ ամենալուրջ բռունցքն էին, որտեղ այնտեղ փողային հրետանի չէր աշխատում, հետախուզանցան կարելի է ծափշե չէր կիրառվում, հատուկ ջոկատայիններ, դու այդքան հատուկ ջոկատային միանգամից խփել որ չասնեիր, շատ մեծ հավանականություն կա, չեմ ասի հաստատ, բայց որ մարտական, էլի վատ կլներ հայկական կողմը, էլի կպարտվեին, բայց պարտվել էր, պատերազմի ընթացքում կարող ուրիշ այլ լիներ, ելքը կարող այլ լիներ։ Այնքան այլ լիներ, որ այսօր կարող է ասենք կորիսկապան ճանապարհը Էրվազլի չդառնա։ Պետք է հաշվել, որ հատուկ ջոկատայինները դրանք սովորական համազորային զորքերի ծառայողներ չեն, ասենք 2 տարի չեն պատրաստում, 10 մի տասնյակ տարվանից ավել պատրաստում են Թուրքիան մեծ միլիոններ է ծախսում թուրքական բազաները։ Ես որպես դուք պատկեր, ուրեմն այդտեղ հիմա մի քիչ փակագծերը կբացեմ։ 052 Յշմա ատոմ նշանակության բրիգադան էր, որ հայտնաբերեցին։ Ու բրիգադան ամբողջ մասշտաբով բրիգադան չէր։ Իմ կարծիքով ինչքան որ ես կադրերը տեսա, մի քանի 100 հոգի էին։ 340, ինչքան որ հաշվեցին, շատ ուժեր։ 052 Յշմային իրանց հատուկ ջոկատային պատրաստելու համար պահանջում է 5 տարի, սովորական զինծառայողին, ընդ որում ադբորը, հատուկ ադբորը ամեն մեկ այնտեղ չի կարա, այնտեղ հատուկ ֆիզիկական սուպերմենի տվյալներ պիտի ունենաս, որ դու կարողանաս հատուկ ջոկատային դառնաս, այն էլ այդտեղ կրիտերիաները Յշմայում իսրայելականի մակարդակի են, այսինքն շատ լուր, այնտեղ պատրաստելը մարդիկ 5 տարի, 2 տարի սովորական զինծառայություն անցածին բերում են 5 տարի, տեսեք, պատրաստում 340 Յաշմայի մասին է եղել, խոսքը մոտավոր։ Հա, ես իրական հիմա մտածում եմ ասեմ չասեմ, բայց 340 Յշմա հատուկ շնորհսան բրիգադա, որոնք այդտեղից բաժանվում են։ Այդ պահին տեսեք, Իսկանդերը կարելի է ժամանակ կասետային մարտակախիկով օգտագործել, որովհետև կուտակման ժամանակ են կասետային մարտակախիկն օգտագործում։ Այդտեղ կար կուտակում, հետո իրանք բաժանվում են։ Բաժանվելուց, երբ որ արդեն դառնում են, ասենք 15-20 խմբեր, չես կարան հայտնաբերեցել չես կար 10-15 հոգուն արդեն զոռ է։ Այդտեղ կար կուտակով, այսինքն այդ ստրատեգիական պայր, որ ասում գնաց քնանց։ Հիմա տեսեք, ես մի բան ասեմ։ Մի ճշտողարց դուք շարունակեք, քաղաքական իշխանություն թույլ չի տվել կիրառել։ Ես ինֆորմացիա չունեմ, ով չի թողել կիրառել։ Լավ, բանով ըստ կարգի Իսկանդերը ով պետք է հրամայի կիրառել։ Գերագույն գլխավոր հրամանատարը։ Ասենք Նիկոլ Փաշինյանը։ Մենակ իր թույլտվությամբ կարան կրակված։ Եւ այստեղից կարող ենք ընդհանրել, որ Փաշինյանը թույլ չի տվել կիրառել։ Ասենց ասեմ, այդ զինատեսակի կիրառման որոշում կայացնում ոչ թե գլխավոր շտաբի պետը, ոչ թե պաշտպանության նախարարը, միայն երկրի գերագույն գլխավոր հրամանատարը։ Ուրեմն ես գոնե կարող եմ, ես համոզված եմ, որ այդ լուրերը, որոնք տարբեր զինվորականներ խոսում էին պատերազմից հետո, իրականության համապատասխան են։ Ես անձամբ չեմ լսել, ես չգիտեմ Փաշինյանն ինչ ասել, բայց ես մի բան եմ ասում։ Այդ զինատեսակը կոչվում է Оружие Верховного Главнокомандующего։ Դա օգտագործելու համար ստանում են երկրի գլխավոր գերագույն գլխավոր հրամանատարի թույլտվություն, առանց իրա չեն կիրառում։ Շատ լավ։ Պարոն Աբարցյան, շնորհակալություն եմ հայտնում այդ ժամանակը սպառած, բայց ես ուզում եմ նաև դուք խոստանաք, որ առաջիկա օրերին եւս մեկ անգամ այս ֆիքսեցինք այստեղը մինչև Շուշի եւ դրանից հետո քննարկելու թե ինչ է տեղ ունեցել, որովհետեւ շատ մատչելի բացատրում է եւ հանրությանը կարծում եմ հասկանալի է թե ինչ է տեղ ունեցել։
ի վերջո պատերազմը ոչ միայն հակառակորդի ուժի մասին է խոսում, այլև մեր սխալների մասին, պարտությունը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի ռազմական վերլուծաբան Վան Համբարձումյանի հետ։ Տեսություն կհանդիպենք։